մարզիկը քեզ համար պարզապես մարզիկ չէ, այլ նաև փոքր ընկեր, սան, զավակ, այդ ամեն ինչը ավելի խորն է ապրում ու կամաս-կամաս նյարդերն էլ բարակում են։ Ինչքան էլ ուրախ, այն ամենայնիվ ուրախության հույզերն էլ հույզեր են և դրանց դիմանալ է պետք։ Ահա, շատ են ասել, որ քեզ այդ միասին լացացնում ես, բայց ես լացացնելու նպատակ չունեմ, երթվում եմ։ Ոչ մի։ Ես չեմ էլ ավարտել իմ սպորտային մեկնաբանի կարիերան, այսպես ասեմ։ Հարցը շատ ճիշտ է, շատ ճիշտ եք բարձրացնում այդ խնդիրը, մենք էլ գիտենք, և մենք ամենևին չենք խուսափում այդ խնդրից։ Եթե չենք ուզում շատ հիվանդանոցներ կառուցել, ուրեմն պիտի մարզադահլիճներ կառուցենք։ Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, կրկին ես եմ եւ բնականաբար արդեն պարզել, որ սպորտն է եթերում։ Այսօրվա իմ հյուրը թերևս իմ ամենասպասված հյուրերից մեկն է, քանի որ մշտապես ունենալով սպորտում խնդիրներ եւ առաջադիմություն, այնուհանդերձ մեկնաբանությունը պետք է լիներ ի սկզբանե պաշտոնյայի կողմից, եւ պատիվ ունեմ ներկայացնելու ձեզ այսօրվա իմ հյուրին, Կարեն Գիլոյանին։ Կրթության, բարև ձեզ, կրթության, գիտության, սպորտի, մշակույթի նախարարի տեղակալը, եւ լինելով այդքան զբաղված, պարոն Գիլոյանին, ես գիտեմ ինչ զբաղվածություն ունեք, այնուհանդերձ չմերժեցիք իմ հրավերը, ինչ համար եւս մեկ անգամ շնորհակալ եմ։ Ընդդեմ։ Նաև պիտի ասեմ, որ պարոն Գիլոյանը դասախոսում է ֆիզկուլտ ինստիտուտում եւ պետական համալսարանում։ Եւ պետական համալսարանում, պարոն Գիլոյան, սպորտային ժուրնալիստիկա։ Սպորտային, ինչպես եք հասցնում։ Չի հասցնում, նա ով գործ չի անում, ով շատ գործ է անում, ինքը գտնում է ժամանակ հասցնելու։ Մի քիչ քիչ եմ քնում, մի քիչ ժամանցին քիչ եմ ժամանակ հատկացնում, աշխատում եմ։ Կրթում սաներ։ Անպայման, եւ ինքս մնում եմ երիտասարդ։ Բնականաբար, պարոն Գիլոյան, երևի հենց այդ ձեր սկզբունքով է, որ դուք մեկ համալսարանով չեք սահմանափակվել եւ ավարտել եք երկրորդ համալսարանը, իդեպ կարմիր դիպլոմով ժուրնալիստիկայի բաժինը, ճիշտ եմ։ Այո, սկզբից պոլիտեխնիկի տնտեսագիտականը, մեքենաշինական արդյունաբերության էկոնոմիկա կառավարում։ Եվ անմիջապես անցում, թռիչք։ Անմիջապես չէ, ես մի տարի Ռուսաստանում եմ ապրել, փորձել եմ բիզնեսով զբաղվել, վերադարձել եմ Ջավախք, մի քիչ ընդել եմ փորձեր արել, հետո շարունակել, որոշել եմ ժուրնալիստիկա շարունակել։ Ինչու այդ բարդ դժվար մասնագիտությունը։ Որովհետև ես գտնում եմ, որ ես կարող եմ։ Ու ոնց որ թե այդքան էլ ված չստացվեց էլի։ Գիտեք, դուք այն բացառիկ լրագրողներից եք, ովքեր ոչ միայն գիտելիքներն են իցույց դրել, այլ նաև հույզերը, որովհետև ես երբեք չեմ մոռանա, թե ինչպես է ոնց է լսվում ականջին ձեր հուզմունքը, որ արտասուկները կարծես մենք տեսնում էինք։ Եթե չեմ սխալվում, ֆուտբոլ էիք մեկնաբանում։ Չէ, ավելի շատ հուզական եղել է Տիգրան Մարտիրոսյանի աշխարհի չեմպիոն դառնալը, Նազիկ Օվդալյանի, Արթուր Ալեքսանյանի օլիմպիական չեմպիոն դառնալը։ Տարիների հետ, երբ դու ապրում ես, երբ դու այդ ամեն ինչի մեջ ես, երբ որ մարզիկը քեզ համար պարզապես մարզիկ չէ, այլ նաև փոքր ընկեր, սան, զավակ, այդ ամեն ինչը ավելի խորն է ապրում ու կամաս-կամաս նյարդերն էլ բարակում են։ Ինչքան էլ ուրախ, այնուամենայնիվ ուրախության հույզերն էլ հույզեր են և դրանց դիմանալ է պետք։ Գալիս է պահ, որ նախ չի ստացվում, հետո չես էլ ուզում թաքցնել, որովհետև երջանկության ուզմունքը պետք էլ չէ թաքցնել, ու շատ ծանր կնստի առողջության վրա, եթե հանկարծ փորձես խեղդել ու թաքցնել այդ ամեն ինչը։ Համար չափի մեջ ուրախանում ենք։ Ինչը փոխանցում եք նաև հեռուստադիտողներին։ Փոխանցում ենք Ստիկյան, ես այդպես չեմ կամենում։ Իհարկե։ Ահա, շատ են ասել, որ քեզ այդ միասին լացացնում ես, բայց ես լացացնելու նպատակ չունեմ, երթվում եմ։ Ոչ միայն, նաև բղավում ենք ձեզ այդ միասին։ Ինչու չընտրեցիք մարզիկի ուղին, որովհետև ես գիտեմ, որ դուք զբաղվել եք լողով, եթե չեմ սխալվում, վոլեյբոլի մրցանակակիր եք եւ այլն, շատ բան։ Թեքվոնդոյի Հայաստանի հավաքականի անդամ։ Օ՜, ինչու, ինչու։ Որտեղ ես մեծ մարզիկի վայել ճկունություն չունեի։ Ֆիզիկական դիմացկունություն խնդիր չեմ ունեցել, բայց շատ չոր եմ մարմնով։ Ես բավական երկար թեքվոնդոյով եմ զբաղվել, շատ-շատ ինձ տանջել եմ, բայց որոշ վարժություններ, օրինակ շպագատ, այդպես էլ չեմ կարողացել մինչև վերջն ասել, չոր եմ շատ, դրա համար չստացվեց, ոչինչ։ Փոխարինել շատ անվանի մարզիկների հետ ապրեցի այն, ինչ որ մարզիկ լինեի կապրեի։
Մենք թերևս որպես մեկնաբաններ, սպորտային մեկնաբաններ ունեցել ենք եւ ունենք Կարեն Գիլոյան եւ ովքեր են մեր լավագույն մեկնաբանները, որոնց կարանձնացնում։ Եղել են կան, հիմա բոլորին չեմ թվարկի, բայց այսպես կրծեր ընկերոջս Էդուարդ Քալանթարյանի անունը կտամ։ Գտնում եմ, որ ինքը լավագույններից մեկն է։ Էլի կան, հիմա բոլորին չթվարկեմ, որպեսի մեկին չնեղացնեմ, մեկին չաթ։ Բայց հետաքրքիրն այն է, որ երբ ասում են սպորտային մեկնաբան, անմիջապես բոլորի մոտ միանգամից Կարեն Գիլոյան է ձևավորվում։ Դե մինչև էդ էլ Սլավա Սարգսյան կար, Սյունե Բաղդասարյան կար, չգիտեմ, Ավետ Հուշյան կար, ռեժիմ ես այս սերունդը նկատի ունեմ։ Ավելի շուտ ժամանակներում Լևոն Դանիելյանն է եղել եւ այլն։ Հիմա կարող է սերունդը 20-25-26 տարի եթերում եմ եղել։ Բնական է, որ պիտի հիշվեի ինչ-որ բաներով։ Ես չեմ էլ ավարտել իմ սպորտային մեկնաբանի կարիերան, այսպես ասեմ։ Տոկիոյում լուսաբանեցի, մեկնաբանեցի ծանրամարտ Շամարտ։ Ուզում եմ Փարիզում էլ մեկնաբանել։ Ուզում եք Օլիմպիական խաղերի ժամանակ ուզում եմ 2024 թվականին։ Այո։ Ուսամ Օլիմպիական նոր չեմպիոնների Ավետիսը գազդարարեմ։ Մենք սպասում ենք ձեր ազդարարին։ Տեսեք, պարոն Գիլոյան, ամեն ինչ գեղեցիկ, լուսավոր, կարող ենք խոսել անդադար, ներկայացնել մեր մարզիկներին։ Իդեպ բոլորովին վերջերս մենք բազում հաղթանակներ ենք գրանցում երիտասարդների կողմից, բայց մենք ունենք գերխնդիր, որը պիտի բարձրաձայնենք։ Գյուղային համայնքներում կարծես թե սպորտաձևերը կահում են մարզադպրոցներ չլինելու, գույքեր չլինելու պատճառով։ Այ ինչպիսին է տեսնում լուծումը վերջապես երիտասարդները, ովքեր ապրում են գյուղային համայնքներում, ես գիտեմ, խոսել եմ, մեծ ձգտում ունեն զբաղվել սպորտով, բռնցքամարտ, ծանրամարտ եւ այլն, բայց չունեն հնարավորություն Երևան գալ գնալու եւ չունեն հնարավորություն իրենց համայնքում մարզվելու։ Հարցը շատ ճիշտ է, շատ ճիշտ եք բարձրացնում այդ խնդիրը, մենք էլ գիտենք եւ մենք ամենևին չենք խուսափում այդ խնդրից։ Հարցի պատասխանը հետևյալն է։ Նախ համայնքներում, որտեղ գործում են հողակները, համայնքային պատկանելության ոչ առևտրային կազմակերպություն մարզադպրոցները, ամեն ինչ կախված է նրանից, թե համայնքի ղեկավարը սպորտ սիրում է, թե չէ։ Եթե չի սիրում, վերջ, ինքը ավելի շատ ձևական բնույթ է գրում, ուղղակի կա, բայց չլինելու պատճառով, պայմանով։ Երբեմն կան նաև լավ ղեկավարներ համայնքների եւ այդ համայնքներում դպրոցներ կան։ Գյուղական համայնքներում նաև Սևան գյուղական մարզական ընկերությունն է աշխատանքային գործունեություն ծավալում։ Սևանի դպրոցները շատ ավելի լավ վիճակում են, քան հողակների 80%-ը, 90%-ը, ես կասեի։ Ինչ է անում Հայաստանի կառավարությունը։ Թվարկեմ, գրանցեք։ Համեցեք։ Ուրեմն այս պահին, մենակ այս պահին ինչ ենք անում։ Արթուր Ալեքսանյանի անվան հսկայական մարզահամալիր, որտեղ հնարավոր կլինի անցկացնել անգամ Եվրոպայի աշխարհի առաջություններ որոշ մարզաձևերի։ Դա որտեղ։ Գյումրիում։ Շատ լավ։ Սիմոն Մարտիրոսյանի անվան ծանրամարտի մարզադպրոց, որը Արթուր Ալեքսանյանին 24 թվին կանձնի շահագործման, Սիմոն Մարտիրոսյանին այս տարվա դեկտեմբերին։ Իր գյուղում Արմավիրի մարզ։ Ընթացքի մեջ է Արթուր Աբրահամի անվան մարզադպրոցի նախագծային աշխատանքները Չարբախում, իր հարազատ Չարբախում, հողը ինքը նվիրել է պետությանը, պետությունը մոտավորապես 5-6 միլիարդ դրամ կտա եւ կկառուցվի։ Հիմա արդեն քննարկման մեջ է Վիկ Դարչինյանի անվան մարզադպրոցը, որի շինարարությունը նախահաշվարկները նախագծային աշխատանքները սկսվել են, կարող եմ ասել, եւ Վանաձորում է լինելու դպրոցը։ Այս պահին Արտաշատում ավարտին է մոտենում ստադիոնի շինարարությունը, որը ատլետիկական ստադիոն է դառնում, եւ նորից կառավարությունը օժանդակեց Ռոբերտ Էմիանին ատլետիկայի միջազգային ֆեդերացիան ռետինե ծածկեր նվեր տվել անվճար։ Մենք էլ հիմնանորոգում ձեռնարկեցինք, սուբվենցիոն ծրագրով համայնքին հատկացրինք մոտավորապես 80 միլիոն դրամի կարգի գումար,
Ռոբերտ Էմիանն էլ իր իր միջոցներով ձեռք բերեց այսպես նետման հատվածների գույքը։ Այո։ Հուսով եմ, որ այս տարվա հոկտեմբերի վերջ մենք ստադիոնը կհանձնենք Այո, արդեն պատրաստ կլինի։ Այո, այո, պատրաստ կլինի ու կհանձնենք ատլետներին։ Որովհետև Եվրոպայի ծանրամարտի առաջնությունը գալիք տարի կայանալու է Երևանում, մենք հիմա կսկսենք Բրազիլիա հրապարակում գտնվող Կիլիկիայի, այսպես ասած, փուչիկի մանեժի հիմնանորոգումը, որը կլինի Եվրոպայի առաջնության մարզումային դահլիճը։ Նրա համար նույնպես բավական մեծ գումար ենք տալու, հիմնանորոգելու ենք հատակով ամեն ինչով, ինքը բազմաֆունկցիոնալ մարզադահլիճ է եւ հետագայում շատ խնդիրներ կլուծվեն այդ մարզադահլիճում։ Շուտով քաղաքապետարանը որոշում կկայացնի եւ Կարեն Մնացականյանի մարզադպրոցին կտրամադրենք տարածք, որը կնորոգենք հետագայում։ Հետագայում շատ ուշ չէ։ Իսկ Կարեն Մնացականյանի մարզադպրոցը, որտեղ նա տնորեն է, իսկ Կարեն Մնացականյանը մեր աշխարհի առաջնության արծաթե մեդալակիր, Եվրոպայի կրկնակի չեմպիոն, մրցանակակիրն է, եւ ինքը համալիր մարզադպրոց է, դա նույնպես շատ լավ էֆեկտ կունենա։ Մեկ ամիս առաջ Գյումրիում մենք կարողացանք երկրորդ պոակին, մեր թիվ 2 պոակին, որը Հայաստանում ամենամեծ մարզադպրոցներից մեկն է, նոր շենքային պայմաններ տալ, ներառական դպրոցի մի հատվածը, որ փակվել էր, տվեցինք, հիմա հիմնանորոգումը կանենք, տանիքը կփոխենք, դահլիճներն էլ կհարմարեցնենք սպորտայինի եւ նույնպես շատ լավ դահլիճ կունենանք։ Այս պահին Նորար Մուշեղյանի մարզադահլիճը հիմնանորոգվում է, կատարյալ տեսք է ունենալու։ Տնորենը Սամվել Գևորգյանը իր ընկերներին խնդրել է, ընկերներն էլ մոտավորապես 100 000 դոլար գումար են նվիրել, լույսերով, գույքով, գորգերով, մարզա վարժա սարքերով, ամեն ինչով, շուտով շոկեբանիկով, ամեն ինչով։ Երևանի սրտում, կինո Երևանի ետևում ընկած տարածքում Նորար Մուշեղյանի անվան երկրորդ մարզադպրոցը։ Եվ վերջապես արդեն բոլոր, այսպես նախնական ու ադմինիստրատիվ աշխատանքները ավարտել ենք եւ նույնիսկ արդեն նախահաշիվ պատվիրել ենք, նախահաշիվը կա նախագծային աշխատանքների 11 հատ արագ հավաքովի թեթև կոնստրուկցիաներով մարզադահլիճներ ենք կառուցելու Հայաստանում։ Առաջինը կկառուցենք ամենայն հավանականությամբ Զովունիում, այնտեղ մեծ բնակելի համալիր է կառուցվում, դրա հարևանությամբ կկառուցենք, հետո Հայաստանի վարչապետի հրահանգով, եթե դա լավը լինի, այդպիսի մանեժներ կտեղադրենք նաև բոլոր մարզերում, Երևանում եւ բոլոր մարզերում։ Առավելությունն այն է, որ ինքը հավաքվում է ընդամենը 2-3 ամսում, ամբողջական գույքով, շատ էժան, եւ 15 տարի երաշխավորված շահագործում, բայց ինքը 25 տարի ծառայում է։ Ինքը խաղային դահլիճ կլինի, եւ այդ խաղային դահլիճում նաեւ պոակներ կգործեն, մարզադպրոցներ կգործեն։ Այսքան եթե գրանցեցիք, պատկերացրեք, թե ինչ ծավալի աշխատանք է հիմա կատարվում։ Պատկերացնում եմ, եւ ես զարմանում եմ, որ այս ամբողջ դրական կարևոր ինֆորմացիան կարծես թե թերյա լուսաբանվել կամ գրեթե չի լուսաբանվել։ Հնարավոր է, ես սոցկայքային մարդ չեմ, ես բաց չեմ շատ, չեմ սիրում սոցկայքերում այդպեսի։ Բայց չէ՞ որ սա ամենակարևոր քայլերից մեկն է, եթե մենք ցանկանում ենք ունենալ նվաճումներ, հաջողություններ եւ բազմիցս բարձրացնում ենք, որ համայնքներում եւ այլն չկան այդ հնարավորությունը, դուք հիմա բոլորովին այլ կողմից ներկայացրեցիք իրավիճակը եւ ես մեծագույն սիրով ու հաճույքով լսում եմ եւ չի ցանկանում ընդհատել ձեզ, բայց այնուհանդերձ ամեն դեպքում կան գյուղային համայնքներ, որտեղի երեխաները անգամ իրենց դպրոցներում նորմալ դասապատրաստում չեն անցնում, այլ ուր մնաց դպրոցներ ունենան մարզային եւ այլն, այսինքն այդ գլոբալի մասին, որ դուք խոսեցիք, հրաշալի եւ անփոխանելի բան է, բայց մյուս կողմից դպրոցները գոնե կահավորվելու հետ կապված։ Ուրեմն մենք միթե արդյոք պիտի հույսներ դնենք, որ համայնքի ղեկավարը ներողություն փոքր ինչ սիրի բրնցքամարտը, որպիսի կահավորի իր դահլիճը։ Ուրեմն լավ ասեմ, որ ԿԳՄՍ-ը կրթության ոլորտով
նույնպես հսկայածավալ շինարարական աշխատանքներ են 300 դպրոցին 500 մանկապարտեզ ծրագրով, եւ այդ ծրագրում ներառված դպրոցները, որոնք նոր են կառուցվում, անպայման պիտի ունենան մարզադահլիճ, եւ այդ մարզադահլիճը ծառայի նպատակին։ Բացի դրանից, մենք հիմա վարչապետի գավաթ մասսայական միջոցառումներ ենք անցկացնում 5 մարզաձևից 4-ը արել ենք այս տարի, մնացել է միայն Խճուղավազքը 10 կիլոմետր, արել ենք սեղանի թենիս, բարձր դասարանցիների աշակերտների թիմային խճուղավազք, լող եւ հեծանիվ։ Ահա։ Եւ այդ բոլոր ծրագրերը մենք իրականացնում ենք համայնքներում, որպեսզի խթանենք սպորտը, որպեսզի մասսայական սպորտը մտնի բոլորի ընտանիք, եւ մարդիկ տեսնելով նաեւ հասկանան, որ դա իրենց պետք է ու մտնեն այդ ամեն ինչի մեջ։ Հիմա այլ վերջինը, ուրեմն երկուսը Գեղարքունիքի մարզում ենք արել, Սևանի ափով հեծանիվ ենք քշել, Սևանում լողացել ենք, Կոտայքի մարզում սեղանի թենիս ենք արել, Տավուշում արել ենք այդ պարզ լճի տարածքում արել ենք թիմային դպրոցականների խճուղավազքը, եւ Արմավիրում Էջմիածնում Փարաքար Էջմիածին ճանապարհով անելու ենք վազքը։ Այսինքն ստացվում է, որ մենք նաեւ մարզերում մասսայական սպորտ ենք խթանում։ Այո, ես ձեզ հետ համաձայն եմ, պետք է մի փոքրել, չգիտեմ, ազդեցիկ մեթոդներ ունենալ, որպեսզի պարտադրել համայնքներում սիրել սպորտը, բայց սիրում են սրտով, պարտադրանքով չեն սիրում։ Հուսանք, որ այս հաջողությունները, որ արձանագրվում են, կբերեն նրան, որ համայնքների ղեկավարները կուզեն, որ իրենց համայնքների երեխաները նույնպես լինեն այնպիսին, ինչպիսի մյուսներն են։ Պարոն Գիլյան, այ ես նկատել եմ վերջին ժամանակաշրջանում աղջիկների հոսքը դեպի սպորտ, ինչը շատ գովելի է, ուրախալի բան է ինձ համար, որովհետև լինելով նախկին սպորտսմեն, ցանկանում եմ, որ գոնե եթե ոչ պրոֆեսիոնալ, ապա գոնե առողջության համար զբաղվեն աղջիկները սպորտով, եւ վերջապես ոչ միայն աղջիկները, երիտասարդները, պատանիները, եւ կտրվեն այդ հեռախոսային տնային խաղերից եւ այլն եւ այլն, որը ոչ մի լավ բանի չի բերում։ Ինչպիսին է ձեր գնահատականը, իսկապես կա հոսքը դեպի երիտասարդների եւ շեշտադրեմ աղջիկների հոսքը սպորտ։ Ընդհանրապես պիտի սպորտով զբաղվեն բոլորը, անկախ նրանից աղջիկ են թե տղա։ Եթե չենք ուզում շատ հիվանդանոցներ կառուցել, ուրեմն պիտի մարզադահլիճներ կառուցենք։ Շնորհակալ եմ ձեզ։ Ու մարզենք, այո։ Ինչ վերաբերում է աղջիկների հոսքին, ասեմ, որ այո, իսկապես բավական լավ արդյունքներ ունեն մեր աղջիկները հիմա։ Որոշ մարզաձևերում ունեցել ենք, ասենք Ծանրամարտում ունեինք Նազիկ Ավդալյան, Ռիփսիմե Խուրշուդյան, հետո մի պահ այսպես անկում եղավ։ Հիմա արդեն Լիանա Գյուրջյան ունենք, էլի աղջիկներ ունենք։ Նաև բրոնզկամարտում են աղջիկներ։ Այո, համեստը կարողացավ Թուրքիայում Հայաստանի դրոշ բարձրացնել, Հայաստանի պատիվը բարձր պահեց, ընդ որում հոր ներքինչուների ներքո առաջին տեղ էր գրավել։ Եվ գիտեք, պիտի այո, այնպես անենք, որ աղջիկները նույնպես ուսեն գալ։ Դե շախմատում մեր աշխատները շատ լավն են, Էլինա Դանիելյանը անցած տարի Եվրոպայի չեմպիոն դարձավ, այս տարի լավ արդյունքներ են արձանագրում նաև շախմատի օլիմպիադայում։ Պիտի ամեն ինչ անենք, որպեսզի դարձնենք, այո, երբեմն այդ բարդությունների խնդիր կա, փակվածության խնդիր կա, բայց կարծես թե անցավ այդ դարաշրջան, հիմա եւ լողազգես շատ հանգիստ ակնում են, եւ մարզազգես ակնում են, գնում են մարզվելու, այնպես որ հուսամ շուտով մենք աղջիկների ավելի լավ արդյունքներ ենք ունենալու։ Հուսանք։ Պարոն Գիլյան, մենք խոսեցինք թիմային սպորտաձևերից, բայց եկեք նկատենք, որ Հայաստանում կարծես թիմային սպորտաձևերը այդքան զարգացած կամ չենք հաջողում։ Այնենք բրոնզկամարտ, շախմատ, ծանրամարտ, ամշամարտ, չէ՞, ունենք հաջողություններ, միշտ մեր դրոշը գոն է բարձրանում, իսկ թիմային մարզաձևերը մենք կարողում ենք կարծես թե։ Մի անգամից ասեմ, որ կարծիքը թյուր է, դա ուղղակի կարծրատիպ է, որ չգիտես ինչպես է ձևավորվել, եւ ես կարող եմ շատ լավ հիմնավորել։ Դուք նշեցիք շախմատ, բայց շախմատի համաշխարհային օլիմպիադան դա թիմային սպորտ է։ Այստեղ մի հոգով
ոչինչ մի հոգու լավ խաղը ոչինչ չի որոշում։ Թիմով պիտի խաղան, որ դա որոշվի։ Բայց թիմով անհատական են ներկայանում։ Այ որ դուք հետևեիք շախմատի օլիմպիադային եւ վերջին տուր օրինակ նայեիք, կտեսնեիք, որ երբ որ Գաբրիել Սարգսյանը ստացավ լավ դիրք, մյուսները անմիջապես ոչ ոքի կնքեցին իրենց պարտիաները մրցակիցների հետ։ Սա ճիշտ թիմային խաղ է։ Եվ դրա արդյունքը մենք արդեն գիտենք, 3 անգամ օլիմպիադայի չեմպիոն, 1 անգամ արծաթ, 3 անգամ բրոնզ, աշխարհի թիմային, Եվրոպայի, կարճ ասած, ինչքան ուզեք։ Այս տարի մենք բասկետբոլի փոքր երկրների Եվրոպայի չեմպիոն ենք դարձել։ Դա թիմային չէ։ Պարոն Գելյան, իսկ ինչու մենք պետք է ունենանք նման փոքրիկ-փոքրիկ հաջողություններ կամ մեծ-մեծ հաջողություններ։ Բացատրեմ, թույլ տվեք ավարտեմ, բացատրեմ։ Որովհետև թիմային մարզաձևերը թանկ են։ Դրա համար շատ է փող պետք։ Մեկ բան է, որ ունենաս անհատական մարզաձևի, ասենք 5 հոգի, ամեն մեկի իր համար պատասխան տա, 5-ից մեկը լավ արդյունք տա, ասենք ունեցանք չեմպիոն եւ այլն, չէ՞։ Հիմա պատկերացրեք, լավ, վերցնենք նույն բասկետբոլը, որ գոնե 14-15 հոգի պիտի խաղացող ունենաս։ Մեր գլխավոր մարզիչ, օգնական, բժիշկ եւ այլն, այսինքն մի 22-24 հոգանոց թիմ, որը կգա կբերի արդյունք։ Այդ 22-24-ը ընտրելու համար պիտի առնվազն մի 2000-2400 մարզվող ունենաս, որ այդ մի քանիսը ընտրես եւ այլն։ Ստացվում է շատ մեծ գումար եւ այդ գումարները օթից չեն գալիս, հասկանալի է։ Հիմա Փարքասու կառավարությունը շատ մեծ ուշադրություն է դարձնում սպորտին։ Մենք մի քանի ծրագրով պարգևատրում ենք մարզիչներին եւ մարզիկներին, հիմա էլ Փարիզ 24 ծրագիր իրականացրինք կառավարության որոշմամբ եւ պարգևատրում ենք հիմա այդ մարդկանց, գումարներ ենք տալիս, որպեսզի խնդիր չունենան ու պատրաստվեն առաջիկա օլիմպիական խաղերին։ Բացի այդ, նաև զանազան մրցումներ ենք բերում։ Այս տարի մենք բրոնզկամարտի Եվրոպայի առաջնություն ենք հասկացրել, որ աշխարհը ինչեւ հիմա ապշած է, ծափահարում է, հիշում են։ Մյուս տարի Եվրոպայի ծանրամարտի Եվրոպայի առաջնությունն ենք հասկացնելու, վստահ եմ, էլի շատ լավ։ Շուտով, բառացիորեն 1 ամիս հետո Երևանում կայանալու է Սամբոյի պատանիների, կադետների եւ երիտասարդների աշխարհի առաջնությունը, մեկ մոտ 700 մարդ է գալու, էլի մասնակցելու, շատ մեծ միջոցառում է։ Շուտով մենք բրոնզկամարտի միջազգային ֆեդերացիայի ասամբլեան ենք անելու Երևանում, 205 երկրների ներկայացուցիչներ են ժամանելու, սուսերամարտ ենք պատրաստում միջազգային մրցաշար անել, ինչքան ուզեք թվարկեմ։ Ես շատ ուրախ եմ, ես շատ ուրախ եմ։ Անընդհատ երման process է, անընդհատ նոր մրցումներ, նոր միջոցառումներ, դրանց տրամադրվող նոր ֆինանսներ, նոր շինարարություն, կարճ ասած ամեն ինչ արվում է, որ սպորտը զարգանա այնպես, ինչպես պետք է եւ ճիշտ է։ Շատ ուրախ եմ, դուք իհարկե միանշանակ ինձ ուրախացնում եք հակառակ ապացուցելով։ Գիտեք, շատ կարևոր հարց եմ ուզում նաև ձեզ հետ քննարկել, պարոն Գելյան։ Մենք ունենք 44 օրյա պատերազմի մասնակից տղաներ, ովքեր հաշմանդամ են դարձել, բայց շարունակում են զբաղվել սպորտով, օրինակ բոլորովին վերջերս մենք ունեցանք բասկամարտի չեմպիոն։ Այ ինչ է արվում իշխանության, պետության կողմից, որպեսզի տղաները լինեն ավելի ոգով, ավելի ուժեղ եւ ոչ մի վարկյան չմտածեմ, որ իրենց ընտրած մարզաձևում գուցե մենակ են կամ անտեսված։ Ուրեմն, եթե հետևել եք կառավարության նախանիստերին, ապա պիտի տեղյակ լինեք, որ արդեն մենք շրջանառում ենք հոգեբանական աջակցությամբ ներգրավում ադապտիվ սպորտ եւ մեծ տվաճումների ճանապարհով տանել այդ մարզիկներին դեպի հաղթանակներ։ Վարչապետի հանձնարարականով մշակել ենք ծրագիրը, եւ այդ ադապտիվ կենտրոնը սպորտի ինքը չի զբաղվելու առողջացմամբ, պրոթեզավորմամբ եւ այլն։ Մենք ուրիշների գործառույթների հետ որևէ կապ չունենք, չենք էլ ուզում հավակնել, թող ամեն մարդ իր գործով զբաղվի։ Մենք կոնկրետ զբաղվելու ենք մարզիկ այդ հաշմանդամ դարձած երիտասարդներին մարզիկ դարձնելով։ Մարզելով։ Պրոֆեսիոնալ մարզիկ դարձնելով։ Հիմա քննարկումներ կան, մենք ուզում ենք ձևաչափն ենք որոշում այդ կենտրոնը ադապտիվ սպորտի։
ինչպիսի կազմատնտեսական վիճակի կլինի, չգիտեմ, կլինի ՊՕԱԿ, հիմնադրամ, ՓԲԸ, հասարակական կազմակերպություն, այս տեխնիկական խնդիրներն ենք հիմա քննարկում, որպեսզի շատ ավելի արդյունավետ լինի եւ մենք ասենք մի 15 հոգու լրացուցիչ գումար չտանք, այդ գումարը ադմինիստրատիվ աշխատողների գումարը միանգամից նպատակային տանք կոնկրետ մարզիկներին եւ մարզիչներին։ Ուղղակի ժամանակի խնդիր է, մոտավորապես գուցե 1 ամիս, 2 ամիս հետո մենք այդ բոլոր հարցերը արդեն հասկացած, նորից կառավարության նոր որոշման նախագիծ կտանենք եւ վստահ եմ, որ մենք կունենանք այդպիսի կենտրոն եւ մենք կունենանք հաղթանակներ, որոնք կկերտեն այն տղաները, որոնք դաժան պատերազմի հետևանքով դարձել են հաշմանդամ։ Ես մեծ հույս եմ փափագում եւ հավատում եմ ձեր խոսքերին, ես վստահ եմ, որ մի մարդ ով սիրում է իր երկիրը, իսկ դա դուք իսկապես սիրում եք։ Շնորհակալություն։ Սիրում եք սպորտը եւ բազմիցս ապացուցել եք, ես վստահ եմ, որ ձեր խոսքը գործ է։ Դերևս այսօր այսքանը, շնորհակալ եմ ձեզ իմ հյուրը լինելու համար։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ այսքան բազում եւ դրական ինֆորմացիա տրամադրելու համար, որը բնականաբար ի նպաստ մեր հայաբնակչությանն է, սպորտասեր հասարակությանը։ Եվ կհանդիպենք իհարկե։ Ձեզ հետ նանաներ առայժմ։